Բարի երեկո։ Զբոսաշրջության ոլորտում չոք տա գործված հնարավորությունների մասին հաճախ ենք խոսում։ Այս ուղություններից մեկն էլ կարող է լինել սպորտային տուրիզմը։ Այս տերմինը ավակ սերնդի ներկայացուցիչներին որքան ծանոթ, նոր սերնդի ներկայացուցիչներին նույնքան անծանոթ է։ Այսօր դրված է այս ոլորտում սերնդափոխության հարցը։ Միջանկյալ տեսանյութը այդ նպատակին ուղված առաջին քայլերից մեկի մասին է պատմելու։ Ծակող արևը զբոսաշրջիկներին արդեն ճանապարհին է գտնում։ Մենք, որ սովոր ենք տեսնել զբոսաշրջիկներին հնարավոր բոլոր հարմարություններով ապահովված, գուցե դժվարությամբ հավատանք, որ ծանր ռուսապարկերով և ալպինիստներին հարիր գործիքներով զինված այս խմբում ևս զբոսաշրջիկներ են, բայց իրականությունը դա է։ Խումբը արդեն հերթական օրն է, ճանապարհին է, չնայած ճանապարհը այս դեպքում խիստ հարաբերական պետք է ընդունել։ Խումբն անցնում է այնպիսի վայրերով, որտեղով ոչ միայն մեքենաները, այլև մարդիկ են հազվադեպ անցնում։ Սա սպորտային տուրիզմն է։ Տասնամյակներ առաջ Արցախում ճանաչված ուղղություն, որը վերականգնելու քայլեր է ձեռնարկում, վերջերս հիմնադրված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Սպորտային Տուրիզմի Ֆեդերացիան։ Снова все это создавать. Դրան ուղված քայլերից մեկն էլ այս արշավն է, որը կյանքի է կոչվում սպորտային տուրիզմի 3, 1 Արցախյան և 2 ռուսական ֆեդերացիաների համագործակցությամբ։ Գաղափարը կյանքի է կոչվել Ford Directions և Best Metals կազմակերպությունների և ապագա սերունդների հիմնադրամի աջակցությամբ։ Группа из Нагорного Карабаха, она была сформирована уже федерацией, да, Нагорного Карабаха, они сформировали уже группу. А из двух федераций Дмитровского района и города Королёва уже там я собирал там группу. Давал объявление, и участники, ну, по желанию, кто хотел, они присоединились к этому походу. Տղա և աղջիկ, հայ և ռուս 50-ից 14-ից 15 տարեկան, 12 հոգանոց արշավախումբը ահա այսպիսի բազմազանությամբ աչքի ընկնում, սակայն իրար հետ լեզու են գտել հենց առաջին օրվանից։ Взаимопонимание у нас установилось на первый же день, то есть мы легко общаемся друг с другом и все у нас замечательно. Елена Խախուլինան խմբի օպերատորն է, սայն հազվադեպ դեպքերից է, երբ ինքն է օբյեկտիվի առջև հայտնվում, հայկական հողին առաջին անգամ է ոտք դնում, բնակչության վերաբերմունքից է տպավորված։ Мы проходили по различным сёлам, это доброжелательность людей, это вот основная черта, которая меня потрясла и порадовала. Բարյացակամությունն ու մտերմությունն են տիրում նաև բուն արշավախմբում։ Մարիետան և Կարինեն խմբում գեղեցիկ սեռի արցախցի ներկայացուցիչներն են, առաջին անգամ են մասնակցում նման արշավի։ Սկզբից ես Քոլատակի լագերի մասնակցեցի, այնտեղ օգնում էի սեղանները գցեն, հավաքեն, հետո տեսան, որ ես ակտիվ եմ, սկսեցին ինձ առաջնորդել և ես եկա այստեղ։ Ինձ այստեղ սաղ դուր է գալիս, ճաշ պատրաստելը, վրան դնելը, հավաքելը, սպալնիկ հավաքելը, սար բարձրանալը, ռուկզակ հագնելը, լիդարոբով աշխատելը, սովորում ես ընկերասեր լինել, սովորում ես շփվել։ Դժվարություններից չեմ բողոքում, թեպետ երբեմն բողոքելու գայթակղությանը դժվար է դիմանալ։ Արշավախմբի բոլոր անդամները արթնանում են արևածագից առաջ, իսկ հերթապահները շատ ավելի վաղ։ Եթե հերթապահ եք, ուրեմն սվեր եք ենում 6:30, պատրաստում եք մեր առավոտյան հացը։ Հերթապահը լինում են համ տղաների, համ աղջիկները։ Սովորաբար հերթապահություն արշավախմբի հայ և ռուս անդամները միասին են իրականացնում, ընթացքում հասցնում են նաև միմյանցից նոր բաղադրատոմսեր սովորել։ Մեզ համար այդ բոլորը նորություն է, մենք փորձում ենք հնարավորինս չափ լինել ավելի զգուշ, լսել ամեն մի խորհուրդը, նաև փորձում ենք ամեն մի կիրակորը դարձնել հայկական, որ իրենք էլ հասկանան, որ շատ համով ա մեր կերակուրը։ Խմբում կարգապահությունը սեփական ուսապարկը հաշված րոպեների ընթացքում կարգի բերելուց է սկսվում, ներքնակներն արդեն կապված են, պատկառելի չափեր ունեցող պարկում տեղ են գտնում քնապարկը, հագուստները, անձնական հիգիենայի պարագաները, խմբի համար սնունդ պատրաստելու հարմարանքներից որևէ պարագա, սննդի մի մասը, սաղավարտը և դա դեռ ոչ ամբողջական ցանկն է։ Հավաքում եմ 5 րոպե։ Սովորաբար ռուկզակը կշռում ա, դե մերը մի քիչ թեթև ա, քան տղաներինը, 20-ից 25 կիլոգրամ։ Ավելացնում ենք նաև զույգ ձեռնափայտերը և նորաթող զբոսաշրջիկը պատրաստ է, սակայն մինչ այդ դեռ անելիք կա։ Ուսապարկում հարդարանքի առարկաներ չկան, բայց աղջիկը մնում է աղջիկ, սա է միջայելոց։ Մարդկանց մտերմությանն առաջին հերթին դժվարությունները համատեղ հաղթահարելու անհրաժեշտությունն է նպաստում, միայն միմյանց օգնելով կարող են Սևանի ափից, լեռներով ու կիրճերով մինչև Արցախի սիրտը հասնել։ 27 октября у нас старт похода был. Вот, финиш у нас планируется 6 ноября у селения Хак,
Вот, на все 11 ходовых дней планируется. Маршрут вот этот, он соответствует третьей категории сложности пешеходной. Вот. И протяженность 145 километров, а с коэффициентом 1,2 получается 175 километров протяженность. Արշավի երթուղու հիմնական մասն ասում է ծովի մակերևույթից 3000 մետր բարձրությամբ, այդ ընթացքում արշավախմբի անդամները կհասցնեն մի քանի լճերով հիանալ և մի քանի գագաթներ նվաճել, լեռների մեծ մասը արդեն ձնով է պատվել, ամենադժվար վերելքը Դալիդաղում էր սպասվում. Դալիդաղ самая высшая точка Малого Кавказа, 3632 метра. Նման ձևաչափով ու կազմով արշավ Արցախի տարածքում առաջին անգամ է անցկացվում, Արցախում ծնված, բայց արդեն գրեթե 2 տասնամյակ Ռուսաստանում բնակվող Արմեն Հարությունյանի համար սա Практически получается туристическое первопрохождение. Нету ни отчетов, ни описания этих мест. Маршрут исследовательский. Этим он, собственно говоря, интересен. То есть мы пришли пройти то, что еще раньше не проходил никто из официальных туристических групп. Ռուսաստանից ժամանած խմբում փորձված զբոսաշրջիկներ են, ոմանց փորձը ոչ թե տարիներով, այլ տասնամյակներով է չափվում. Ребята из Нагорного Карабаха такого опыта не имеют, но этим как раз и хорошо, да, что вот они сейчас участвуют в этом походе и смотрят, учатся. Ребята все очень сильные, подготовленные. То есть там даже мы поднимаемся, когда на перевал, мне даже их приходится сдерживать, чтобы они не убегали вперед. Մասնագետների պատրաստման հարցն են կարևորում նաև Արցախի նորաստեղ սպորտային տուրիզմի ֆեդերացիայում։ Այս արշավի կազմակերպման գլխավոր խնդիրներից մեկն էլ դա է, դա գլխավոր, բայց ոչ միակ խնդիրն է։ Кроме этого, две федерации, которые участвуют, они уже будут знать, что в Карабахе есть такие маршруты, можно пройти, будут группы приходить. Очень красивый маршрут, сложные перевалы. Наверное, в летнее время здесь особенно красиво. Но сейчас мы видим уже засыпающую природу, и она по-своему чудесна. Я думаю, да. Тем более наш руководитель родом отсюда, и он очень увлеченный человек, любящий свою страну, любящий эту землю. И он обязательно организует новые, более, очень интересные маршруты. Не только они, я и сам, вот, как уроженец Нагорного Карабаха, в этих местах первый раз. Для меня это все очень красиво, это все очень интересно. И этот район, он не похож ни на какой другой район. Ни на Большой Кавказ, ни на Алтай, там, ни на какой другой. А тут видите, и снежные вершины, и перевалы, и в то же время спускаешься леса, там красивые ущелья, там водопады. То есть это очень интересный район. И вот после этого похода будет отчет, в интернете это все будет выложено. Я думаю, народ будет читать. Район в скором времени освоят, и сюда будут ходить группы. Многочисленные группы, в основном начинающие. Ну, потому что каких-то сложных препятствий здесь, наверное, не очень много. А вот для начинающих район очень подходит. Արցախի բնական գեղեցկությունը ավելի շահեկան դիրքերից ներկայացնելու բազմաթիվ ծրագրեր ունի նորաստեղ սպորտային տուրիզմի ֆեդերացիան, գործադիր տնօրինը փակագծերը դեռ մասամբ է բացում. Мы планируем развить не только горный туризм. Мы планируем организовывать дальше очень интересные, своеобразные лагеря туристические, которые не будут похожи на другие лагеря, которые у нас организовываются. Это будут лагеря походы, лагеря стационарные. Но они все будут находиться на лоне природы. Սա ապագայում, իսկ առաջին արշավախմբի անդամների համար ավարտին է մոտենում հերթական օրը, մեկը անմոռանալի 11 օրերից։ Ժամանակի սպորտային տուրիզմի արցախցի ներկայացուցիչները նվաճել են բարձունքներ, որոնց հասնելու համար մերօրյա սերնդի ներկայացուցիչները դեռ շատ ջանքեր պետք է թափեն։ Իրական հատվածում այսօր զրուցելու ենք Արցախում սպորտային զբոսաշրջության, այսպես ասենք, միջին սերնդի ներկայացուցիչներից Վահրամ Հայրապետյանի հետ, ով այսօր հանդիսանում է Արցախի սպորտային տուրիզմի ֆեդերացիայի խորհրդի անդամ։ Բարի երեկո, պարոն Հայրապետյան։ Շնորհակալություն զրույցի հրավերը ընդունելու համար։ Նախապատմությունից սկսենք, կարծում եմ այստեղ ավելի քան ասելիք ունեք սպորտային տուրիզմի ինչ ավանդույթներ ունի Արցախը։ Սպորտային տուրիզմը ստեղծվել է նախկին խորհրդային ժամանակ 70 թվականներին։ Հեղինակներից բոլոր սիրելի մեր Սերժ Ազատյաններ, նախկինում հենց ստեղծվել է տուրիստական տեղակայան, որտեղ կային համապատասխան գրասենյակներ, որտեղ կային համապատասխան գրականություն, ունենք հանգիշներ, ովքեր պատրաստվում են երեխաներ, որ
որոնք ընդգրկված են Ստեփանակերտի դպրոցներից հիմնական շաբաթվա ընթացքում կատարվում է երեխաների հետ թերետիկ աշխատանքներ, իսկ շաբաթ կիրակի օրերին կատարվում են արշավներ։ Երրորդ դասարանում է սովորում, երբ որ իմ մոտիկ, ասենք տենց, ասենք ինկերը ասեց, որ տենց բանա ստեղծուել, իր ավակ եղբայրը, տայտի Սերգեյ Անդրյաններ, ավակ եղբայրը Ալբերտ Անդրյաններ, բա ինչ ես մտածում, գնանք, միացին ենք սովորում, գնանք, տեսնենք էտ ինչ ասի, ու տենց սկսեցինք պարապելու տուրիզմով, ու տարանից հետո արդեն մենք հասկացանք, որ մինչև էտ աշխատում է, սովորում էինք ամեն ինչ, բայց ես է ուրիշ մի հատ հետարակրություն էր, որը որ բերում է և առողջություն, և ինչև չէ հայրենասիրություն, ամեն տարի կազմակերպում էր քաղաքային մրցումներ և արդյունքներից մարզային մրցումները, և որ արդեն մրցում էր կազմակերպում հանրապետությունում, դա արդեն երկրորդ հարց չի լինում, դա իմանում են, որ Ղարաբաղի թիմը լինելու է առաջինը։ Մի քանի ամիս առաջ հիմնադրվեց Արցախի սպորտային տուրիզմի ֆեդերացիան, նախաձեռնությունը ավակ սերնդի ներկայացուցիչներ, ինչ էր դա, հին ընկերների հավաքատեղի, ինչ-որ կարոտախտ, թե այլ հեռանկարներ են ուրվագծվում։ Ընդհանրապես տուրիզմը առած ընկերության մետի պատկերացնելի չէ, ոնց կարելի է պատկերացնել, ասենք դժվար ծանր արշավների անցում առանց ընկերի ուսի, առանց միմյանց օգնության։ Ես ձեզ կարեմ հավաստիացնեմ, որ մենք որ հավաքվել ենք ու որոշել հիմնել այդ ֆեդերացիան, մեր տուրիստական, մենք հասկանում ենք ինչ ենք ուզում, և ամեն մեկ մի հատ անդամը հասկանում է, որ դա պատասխանատվություն է։ Խնդիրը այն է, որ մենք հասնենք այն մակարդակին, ինչ որ Ղարաբաղում եղել է մինչև պատերազմը։ Կարծում ենք, որ այդ բարձունքին կհասնենք, և ինչու և չէ, նոր սերունդը կլինի առավել։ Անցած ամիսներին արդեն որոշակի քայլեր այդ ուղղությամբ կատարել են։ Ժամանակը կարճ էր, ամեն դեպքում փորձենք արդյունքների մասին խոսել։ Մայիս ամսումն է ստեղծել ֆեդերացիան, ղեկավարը պրոֆեսիոնալ Ալբերտ Անդրյաններ, հավաքվել են նախկին տուրիստները, հանդերձակներ է ձեռք բերվել մեր հովանավորի միջոցով, և հուլիս ամսում առաջի անգամ Ղարաբաղում, Արցախում հետ պատերազմական ժամանակաշրջանում կազմակերպեցինք և անցկացրեցինք տուրիստական ճամփարը։ Մնգրկված էին մոտավորապես 200 երեխա, 4 հերթափոխով էր։ Ճամփարից կազմակերպում են տարբեր ուղություններով արշավներ։ Մեզ անհրաժեշտ էր արդեն այդ երեխաներից ի հայտ բերել ունակությունը ունեցող երեխաների, և այդ նպատակին հասցրինք։ Փաստորեն սերնդափոխության խնդիրն էր դրված, արդեն այդ պոտենցիալը ունենք։ Արդեն կա խում, որ այս օրերին, ուրեմն համատեղ Ռուսաստանի Դաշնության երկու ֆեդերացիայի, որը որ Կարալովը և Դիմիտրո ֆեդերացիաների ներկայացուցիչների հետ Սևանի Ափիսովա գյուղից դուրս են եկել, արշավը դրեցել, ստարտը դրեցել, և դա տևելու է 12 օր, սկիզբ առել են ամսի 27-ին, հոկտեմբերի ավարտը կլինի նոյեմբերի 5-ին։ Խմբի ղեկավարը մեր հայրենակից Հարությունյան Արմեններ, որը որ ժամանակին մեր հետ միասին ենք պարապում դպրոցական ժամանակներին տուրիզմով, իսկ ինքը հիմա Դաշնությունում Ռուսաստանի ավելի խոր, ավելի բարձր գիտելիքների հասել։ Արդեն տուրիզմի խմբակներ են գործում նաև մի քանի դպրոցներում, մի քիչ ավելի մանրամասն դրա մասին։ Սպորտային դպրոցի կից ստեղծված էր խմբակներ, ունենք հրահանգիչներ, 4 հրահանգիչ ունենք, խմբակները բացված են 2-րդ, 3-րդ, 7-րդ և 10-րդ դպրոցներում։ Հեռանկարային ունենք երևի հնարավորության սահմաններում տիկլնի ֆեդերացիայի հաշվին և Արցախի բուհում, Մայր բուհում և Ֆիզմատ դպրոցում ևս 2 խմբակ ունենանք։ Ժամանակին կար կարծես, թե ստիմուլը, թե արցախցի երիտասարդները ինչու պետք է ավելի ակտիվ լինեն, ավելի ակտիվ զբաղվեն սպորտային տուրիզմով, որտեվ կար ինչ-որ մրցակցության հեռանկարներ, կային խմբակներ նաև այլ երկրներում, այսօր վիճակը ինչպիսին է, այսինքն այդ մրցակցության ոգին շարունակելու է մնալ։ Երանդը կա, մարդիկ երեխաները ուզում են մասնակցելու, բայց դա խնդիրը հետևյալն է, նույնիսկ եմ ասում, մենք անփորձ երեխաներ չենք կարա
նմանատիպ արշավների համար մասնակցեն իրանք այդ նմանատիպ արշավներին, քանի որ այդ արշավները ունեն իրաց դժվարությունները, բարդությունները։ Այս արշավը անցնողները կստանան համապատասխան կատեգորիաները կոչվում այդ ուղություններով։ Ֆեդերացիայի ծրագրերից մեկը այն էր, ուղությունը մեկ այն էր, որ հիմա մեզի գրանցվել ենք, մեզ հարկավորա, որ մենք ունենանք համապատասխան կողմը պրոֆեսիոնալիզմի, այսինքն այս արշավը այդ արդյունքները մեր կբերի, քանի որ այդ երկու ֆեդերացիայի կողմից մեր խումբը կստանա համապատասխան ճանաչում։ Ինչու եւ չէ, վաղ ու մյուս օրը արդեն մենք որպես կայացած ֆեդերացիա ուժը դուրս կգանք Ռուսաստանի դաշնություն։ Սպորտային տուրիզմը նաեւ բավական ծախսեր պահանջող ուղղություն է, թեկուզ հանդերձանքի արշավների կազմակերպման հեռանկարները հաշվի առնենք։ Բնականաբար հարց է ցակում ֆինանսավորման աղբյուրների մասին, հատկապես եթե ֆեդերացիայի բավական, այսպես ասենք, հավակնոտ ծրագրերը հաշվի առնենք։ Ճիշտ եք նկատել, որ այդ ուղղությունը ծախսոտ էր, բայց ֆեդերացիայի ղեկավարի գլխավորությամբ կատարվում է համապատասխան աշխատանքներ, արձագանքներ կան։ Մոսկվայի բնակ մեհայնակից Հայկ Մաղաքելյաններ, ապագա սերունդի ֆոնդը, իդեմս Գրիգոր Արկադիչ Գաբրիելանցի, զինված ուժերի մեր նախարարը պարոն Հակոբյանը օգնությունը մեզ ցուցաբերել ճամփարի աշխատանքների ժամանակ կազմակերպման, մեր մշակույթի նախարարությունը իդեմս նախարարի Տիկին Աղաբալյանի, Բեզ Մետալս ընկերությունը իդեմս տնօրեն Արտուր Մկրտումյանի, Ford Direction իդեմս Սերյան Կարապետյանի, մենք շնորհակալություն ենք հայտնում այս ընկերություններին և կազմակերպություններին, անձերին հայենանվեր աշխատանք կատարելու համար։ Այնուամենայնիվ աշխատանքը դեռ կա, կարծես թե սպորտային տուրիզմի հետ կապված ծրագրերի իրականացումը անհնար է պատկերացնել առանց մշտական տեղակայման վայրի։ Այսօր ֆեդերացիան փաստորեն մշտական տեղակայման վայր համապատասխան հարմարություններով, ուսուցման հնարավորություններով չունի։ Ճիշտ է, մենք չունենք այդ հնարավորությունը, տեղակայան չունենք։ Կարծում ենք, որ մեր կատարած այս կարճ ժամանակահատվածում և ինչ որ կատարել ենք մեր աշխատանքները և ինչի մենք պետք է հասնենք, դա աննկատելի չի մնալու և մենք անպայման կունենանք նմանատիպ տեղամաս։ Լավատեսաբար ենթադրենք, որ այս բոլոր ծրագրերը իրականացան, ինչ արդյունքներ ենք ակնկալում ֆեդերացիայի զարգացումից և ընդհանրապես սպորտային տուրիզմի զարգացումը Արցախին ինչ է տալու։ Տալնելու է և արշավները, և տուրիստական ճամփարները, և լինելու ամրցումները, ինչու է ստե կազմակերպելու ենք աշխարհի տարբեր ընկյուններից, մենք այդ սաղ ամեն ինչ կտեղադրենք, որ նայեն ինչ է կատարվում ստեղ։ Հետաքրությունը ասպարեզում լինելու, ամբեզպի մեր երկիրը, և մենք կարանք ցույց տանք աշխարհին, և կա Արցախ, կա իրաբնությունը։ Մեր երիտասարդներին ինչ կտա։ Մեր երիտասարդներին այն, ինչ որ մեզ տվել է։ Էդի առողջություն ամենազգլխավորը, էդի հայրենասիրություն ամենազգլխավորը, էդ ինչև չէ, վաղը մյուս օր Աստված ոչ արած պատրաստ կլինեն անհրաժեշտ դեպքում այդ գիտելիքները կօգտագործեն մեր երիտասարդների կողմից։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Իսկ այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք մեկ շաբաթ անց, բարի գիշեր։